Բաքվում խոստովանում են, որ երկրում նավթի արդյունահանման ծավալների անկման հետևանքով Ադրբեջանը ի վիճակի չէ ապահովել պայմանագրային պարտավորությունները։ Մամուլի տեղեկությունների համաձայն Իլհամ Ալիևը ստիպված է եղել մեկնել Աստանա Ղազախստանից նավթ խնդրելու համար։ Թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը, Արտյոմ, որքանով են հավաստի այս տեղեկությունները։ Շատ ուշագրավ հրապարակում է այսօր հրապարակել ադրբեջանական Հաքին Ազ պարբերականը, այդ լրատվականի տնտեսական մեկնաբան Էլնուր Մամեդովը իր հոդվածը հետևյալ կերպ է վերնագրել, վերնագիրը արդեն խոսուն է։ Ադրբեջանական նավթը ավելի ու ավելի է պակասում, միակ հույսը Ղազախստանն է։ Մեկնաբանի տեղեկությունների համաձայն Իլհամ Ալիևը շաբաթվա սկզբին Աստանա էր մեկնել, որպեսզի Տոկաևից խնդրի նավթ ավելացնել նավթի հոսքը Բաքու-Թբիլիսի-Ջեյհան նավթատարի համար։ Եվ իսկապես այդպիսի պայմանավորվածություն եղել է, Ղազախստանը մոտակա տարիների ընթացքում զգալիորեն կավելացնի այդ նավթատար մղվող նավթի ծավալները, այսինքն տանկերներով ծովով տեղափոխվելու է, այնուհետ Ադրբեջանը արդեն մղելու է դեպի արևմուտք։ Դեռ մինչև վերջերս Ադրբեջանում չէին ցանկանում ղազախական նավթը շատ խառնել իրենց նավթի հետ, քանի որ, ինչպես մասնագետներն են ասում, ղազախական նավթի որակը ավելի ցածր էր։ Բայց հիմա, քանի որ ադրբեջանական նավթի արդյունահանման տեմպերը զգալիորեն նվազել են, Ադրբեջանը պարզապես ստիպված է այդ քայլին գնալ։ Հենց այդպես է մեկնաբանում ստեղծված իրավիճակը տնտեսագետ Էլնուր Մամեդովը, որը գրում է. բոլոր այդ հարցերի պատասխանը անհրաժեշտ է փնտրել Ադրբեջանում նավթի արդյունահանման տեմպերի նվազման մեջ։ Իսկապես վերջին 15 տարվա ընթացքում Ադրբեջանում նավթի արդյունահանման ծավալները տարեկան մոտ 4-5%-ով նվազել են։ Եվ մասնագետները ակնկալում են, որ շուտով անգամ տարեկան 9%-ի անկում է արձանագրվելու նավթարդյունահանման ծավալի մեջ։ Այսինքն Ադրբեջանը վաղուց արդեն չի ապահովում այն քվոտան, որը OPEC պլյուսով իր համար նախատեսված է։ Սովորաբար պետությունները ձգտում են առավելագույնը արդյունահանել այդ քվոտայով թույլատրվածի մեջ, Ադրբեջանը վաղուց արդեն շատ ավելի քիչ է ստիպված, քանի որ պարզապես սեփական նավթի ծավալները այսինքն չեն կարողանում ապահովել դրա հնարավորությունը։ Մեկնաբանը գրում է. փորձագետները կարծում են, որ Azeri Light տեսակի նավթի ծավալների անկումը եւ նոր հանքերի բացակայությունը կստիպեն Բաքվին զարգացնել իր տրանզիտային մոդելը, որպեսզի կարողանան ապահովել Բաքու-Թբիլիսի-Ջեյհան նավթատարի կենսունակությունը։ Իդեպ ղազախական աղբյուրները եւս հաստատում են այս վարկածը եւ ղազախ փորձագետները նույնպես այդ մասին արտահայտվել են, մասնավորապես ղազախ տնտեսագետ Աբզալ Նարիմբեկովը ասել է, որ Ղազախստանը հավանաբար այդքան շատ է ավելացնելու իր նավթի բաժինը Բաքու-Թբիլիսի-Ջեյհանում, որ ադրբեջանականը փաստորեն ետ է մղվելու, այսինքն ավելի մեծ ծավալ է ապահովելու, քան ադրբեջանականը, ավելին նա կարծում է, որ Ադրբեջանում նավթի արդյունահանման ծավալները այդքան կնվազեն, որ հենց ադրբեջանական նավթամշակող ձեռնարկությունների համար չի հերիքի սեփական նավթը եւ այստեղ եւս Ղազախստանն է իր օգնության ձեռքը մեկնելու եւ այդ նպատակով եւս նավթ է ուղարկելու Ադրբեջանին։ Այսինքն Ադրբեջանը արտահանող պետությունից դառնում է ընդամենը տարանցիկ պետություն։ Դա եւս որոշակի քաղաքական լծակներ տալիս է, բայց իհարկե շատ ավելի քիչ, քան եթե սեփական նավթն է արդյունահանում պետությունը։ Այսինքն պետք է սպասել, որ տարածաշրջանային եւ գլոբալ աշխարհաքաղաքական մասշտաբով Ադրբեջանի ազդեցությունը մոտակա տարիներին զգալիորեն նվազելու է։ Արտյոմ, իսկ արդյոք այդ պետությունները, որոնք ունեն պայմանագրեր, համաձայն են, որ ադրբեջանականի փոխարեն ղազախական նավթ գնա։ Դες հետաքրքիր է, որ մինչև վերջերս չէին համաձայնվի, քանի որ ինչպես ասել էի, ղազախական նավթի որակը ավելի ցածր էր։ Բայց այս տարվա հուլիսին տեղի ունեցած այդ սկանդալային պատմությունը փոխեց իրավիճակը։ Հիշում ես, երբ ադրբեջանական նավթում հայտնաբերեցին արգելված նյութերի ծավալը 10 անգամ ավելին էր, քան թույլատրված նորման էր։ Արդյունքում եւ British Petroleum-ը եւ մի շարք իտալական, ավստրիական եւ այլ երկրների ընկերություններ հրաժարվեցին ադրբեջանական նավթից։ Հիմա ինչ որ բան փոխվել է, բայց ամեն դեպքում ադրբեջանական նավթի համբավը շատ է տուժել այս ամենից։ Դրան զուգահեռ Ադրբեջանը շատ է տուժում նաև դրանից, որ նավթի միջազգային գներն են շարունակում անկում արձանագրել։ Ընդ որում փորձագետները ակնկալում են, որ ել ավելի շատ են նվազելու միջազգային
միջազգային գները նավթի մոտակա տարիների ընթացքում։ Եվ Ադրբեջանը այն պետությունների թվում է, որոնք ամենաշատն են տուժելու նավթի միջազգային գների անկումից։ Ակնկալվում է, այսինքն փորձագետները պարզել են միջազգային փորձագետները, որ Ադրբեջանից ավել նավթի միջազգային գների անկումից կտուժի միայն Անգոլան։ Եվ իսկապես դա ուղղակիորեն ազդելու է ադրբեջանական տնտեսության վրա։ Իսկ այս ամենը ինչ հետևանք կարող է ունենալ։ Բնական է նաև սոցիալական հետևանքներ է ունենալու բյուջերի վերանայում, ինֆլյացիայի աճ, գործազրկության աճ, թեև Ադրբեջանը այսպես անվտանգության բարձիկ ունի իդեմս նավթային հիմնադրամի, ուր մոտ 60 միլիարդ դոլար է կուտակվել, բայց դա էլ անսպառ չէ։ Այս ամենը իհարկե աշխարհաքաղաքական գործոն ունի, այսինքն հաշվի առնելով այս կանխատեսումը Ալիևը շտապում էր հենց պատերազմով լուծել խնդիրը, քանի որ գիտակցում էր, որ 5 կամ 10 տարի հետո այլևս ի վիճակի չի լինի դա անել, քանի որ շատ ավելի աղքատ է լինելու։ Եվ այժմ էլ փորձում է օր առաջ իր պայմաններով թելադրել համաձայնագիրը, քանի որ ինչպես ասացի, վաղվա օրը այդքան էլ պայծառ չի լինելու, ինչպես Ադրբեջանում կցանկանային։ Շնորհակալություն, Արտյոմ։